Ռոբերտ, ուզում եմ իմանամ, քո օրը ոնց է անցնում։ Ինչ ես անում։ Լավ։ Լավ։ Ինչ ես անում քո օրվա մեջ։ Ո՞ւր ես գնում։ Գնում եմ պարտեզ, գնում էի բոքսի, բայց չեմ գնալու լողի։ Էլ չեմ գնում քարտովա։ Հա։ Քարտով տարել ենք, զիբիլ ենք գցել։ Խի։ Պիտի նոր քարտ առնենք, փչացել եմ։ Հասկացա։ Ահա, որտեղ էիր լողի գնում։ Չգիտեմ։ Լավ տեղ էր։ Սիրում էիր լողը։ Բա հիմա որտեղ ես գնում։ Պարտեզ եմ ուղարկի գնում, ուտեղ էր։ Մենակ պարտեզ։ Ու նկարչություն։ Կավի։ Կավի ես։ Նկարչություն էլ։ Հա, նկարչություն էլ ես գնում։ Նկարչություն, կավ։ Այդ կավի, ոնց կավի ներս անում են, դա էլ նկարչությունն է։ Հասկացա։ Սիրում ես։ Հա։ Եթե հիմա կարողանայիր ընտրեիր աշխարհում մի բան, ամենակարևոր ու դրան գնայիր հաճախեիր, որը կլիներ։ Սպորտ։ Սպորտ կուզեիր։ Շատ լավ։ Ինչով եք զբաղվում մանկապարտեզում։ Սիրում ես մանկապարտեզը։ Իսկապես սիրում ես։ Կա ինչ-որ մի բան մանկապարտեզում, որ կփոխեիր։ Չգիտեմ։ Ճաշիկներ տալիս են այնտեղ։ Հա։ Համով ճաշիկներ կա։ Հա։ Օրինակ։ Որն է համով։ Բորշ, գրեչկա, փլավ։ Չգիտեմ։ Դու ո՞րն ես սիրում։ Բորշ։ Հասկացա։ Իսկ մանկապարտեզի ճաշերն են համեղ, թե մամայի պատրաստած։ Մամայի պատրաստածն ամենահամեղները։ Հա, մամայի պատրաստածներից ո՞րն ես ամենաշատը սիրում։ Որ կուտեիր հիմա։ Փլավ։ Եղավ։ Կնկարագրես մամային։ Ինչ ձևի է մաման։ Աղջկա պես։ Իսկ ինչ ձևի են աղջիկները։ Ինչքան ես սիրում մամային։ Շատ։ Ինչ խաղեր է քո հետ խաղում մաման։ Կա խաղեր, որ խաղում է։ Հա, կարավատի տակն է։ Մի օր կարացել եմ իմ նուքուրիկս բարձրացնենք ու վեկալենք։ Հա։ Այդքան ծանր վեկալեցինք։ Հա։ Կրավատը վերցրեցիք, մահճակալը վերցրեցիք, բարձրացրեցիք օդ։ Հասկացա։ Իսկ ուրիշ ինչ խաղեր եք խաղում մամայի հետ։ Չգիտեմ։ Օրինակ։ Խաղալիքներով խաղում ենք։ Ահա։ Ինչ խաղալիքներ ունես տանը։ Ես ձեր տանը չեմ եղել։ Ինձ կպատմես քո խաղալիքների մասին։ Օրինակ Լեգո ունես։ Չէ, տարել եմ պարտեզ։ Մեքենաներ ունես։ Լավ որ քիչ է։ Քիչ է։ Սիրում ես գնալ խաղահրապարակ, թե նայել մուլտֆիլմ։ Սիրում եմ խաղալ հրապարակ։ Հա։ Ի՞նչն ես ամենաշատը սիրում խաղահրապարակում։ Շարիկները, սղարանները, բատուտները, որ պահն է քեզ ամեն։ Սղարանը։ Սղարանն է քեզ դուր գալիս։ Իսկ հեռուստացույցով ինչեր ես դիտում։ Մուլտիկներ։ Ո՞րն է։ Սպայդերմեն, Խալք։ Եթե կարողանայիր իրանցից ինչ-որ մեկի հետ փոխվել տեղերով, ում հետ կփոխվեիր։ Դու դառնայիր Սպայդերմենը կամ Խալկը, ում կընտրեիր։ Սպայդերմենը։ Որ ինչ անեիր։ Ենթադրենք դու Որ հիմա պապային, ասես, չխկելով տանեի տուն։ Հա, դրա Հա։ համար։ Ուրիշ ինչ կանեիր։ Ենթադրենք հիմա դու Սպայդերմենն ես։ Կգնայի չորերին կտփեի։ Սպիտակ պաղպաղակ ես սիրում թե շոկոլադով։ Սպիտակ։ Ձմերուկ ես սիրում թե եմիշ։ Ձմերուկ։ Սիրում ես Տանը մնալ, թե գնալ դրսում զբոսնելու։ Դրսում զբոսնել։ Աղջիկների հետ ես սիրում խաղալ, թե տղաների։ Տղաների։ Իսկ պապան քո հետ խաղեր խաղում է։ Չէ։ Կուզեիր խաղար։ Նրանք կռիվ է խաղում։ Ահա։ Կռիվ ենք անում, մի օր էլ ժակետը բռնել է գացավ տվել է մայքին, ասել է ախ։ Հա։ Հասկացա։ Իսկ պապան ինչ ձևի է։ Ես պապային օրինակ չեմ տեսել։ Նկարակ։ Չգիտեմ։ Լուրջ։ Հասկացա։ Լուրջ է։ Տղա է։ Քեզ սիրում է։ Հա, ու հզոր է, հզոր, թագավոր է։ Իսկ դու իրան ինչքան ես սիրում։ Անպիչափ։ Հասկացա։ Ես իմացա, որ ունես համ էլ քույրիկ, թե եղբայր։ Քուրիկ։ Ինչ է անունը։ Ռեբեկա 2 տարեկան է։ Ու իրա հայտնվելով ինչեր եղավ։ Այ ինքը որ հիմա եկել է ձեր տուն, քո կյանքը շատ է փոխվել։ Հա, Ինչով է փոխվել։ Դեպի լավ թե դեպի Ռեբեկայով։ Դեպի լավ թե դեպի վատ։ Դեպի լավ։ Ձեր ընտանիքի ամենաուրախ անդամը ո՞վ է։ Ամենաուրախը ո՞վ է ձեր ընտանիքում։ Պապան։ Պապան ամենաուրախն է։ Իսկ քո մաման աշխատում է։ Հա։ Մաման աշխատում է։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Իսկ պապան աշխատում է։ Ինչ է աշխատում։ Տուն։ Տունում։ Հասկացա։ Տուն է նկարում։ Հա, տուն է նկարում։ Մի օրը ես ու Ռեբեկան վիդեո ենք նկարել, որ իրան սերտիկներ լայք դնեն, որ պապան այդ տունը վաճառի էլի։ Հա, ինքը վաճառում է այդ տները, հա։ Նկարում է ու վաճառում է։ Իսկ դու որ մեծանաս ինչ ես անելու։ Ինչ ես դառնալու։ Դառնալու եմ սպորտի մեծ տղա։ Որ սպորտն է քեզ ամենաշատը դուր գալիս։ Բոքս։ Բոքս։ Դու ուզում ես բոքսյոր լինես։ Հա։ Այ գիտես ամենահայտնի բոքսյորներից որևէ մեկին։ Թե Ով։ ուղղակի դու որոշել ես դառնալ բոքսյոր։ Չգիտեմ։ Հայտնի բոքսյորներին չգիտես։ Ի՞նչն է քեզ ամենից շատ բոքսի մեջ դուր գալիս։ Որ դրա մեջ բոքսում են դիրա։ Էդ է քեզ ամենից շատ դուր գալիս։ Իսկ երազանքներ ունես։ Գիտես ինչ է երազանքը։ Մի բան, որը դու շատ-շատ ես ուզում ունենալ կամ սենց երազում ես, որ դա էլ կատարվի, որ տենց լինի։ Իսկական ձվիկ։ Իսկական ձվիկ ես երազում։ Ջորդեն տենում մեջ լիքը դինոզավր խաղոլի։ Դինոզավրով ձվիկ ես ցանկանում։ Քո ծնունդը ե՞րբ է։ Օգոստոսի 11-ին։ Հասկացա, եւ օգոստոսի 11-ին դու ինչ նվերներ ես ստացել, հիշում ես։ Այդ ժամանակ չէ։ Չես հիշում։ Այ եթե ունենայիր կախարդական փայտիկ, ինչ կանեիր։ Ստեղ տները կդամբ, դամբ, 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 դամբ։ Դա կանեիր կախարդական փայտիկով, հա։ Իսկ եթե գնայիր անմարդաբնակ կղզի, ինչ կվերցնեիր քեզ հետ կամ ում կվերցնեիր քեզ հետ։ Կարող ես վերցնել 3 բան։ Կաղուն, սունկ, Ինչ։ կաղուն, սունկ, Ահա։ կենդանիներ, Ի որ կենդանիներից կվերցնեիր անմարդաբնակ կղզի գնալուց։ այրուց, Հասկացա։ Որ ինչ աներ քեզ այնտեղ։ որ տանեի դուրս ամբողջ օրը գորգռար։ Այդ գողերը միանգամից փախնեին։ Պապայս այլիները գողացել էին, պապանը վեկալել է։ Հա, ով էր գողացել։ Ինչ-որ տղա։ Բա դուք ոնց իմացաք, որ գողացել են։ Իջաք տեսաք, որ գողացել են։ Հա, չենք տեսնում, չկա։ Բա դու ինչ ասեցիր։ Ասեցի, չգիտեմ ինչ անենք։ Իրանք տես լեն ինձ ասում էին։ Ես իմացա սակայն ասի, սա երբ ենք, ինչ երբ ենք դրանց գտնել, ասում է, գտնելու ենք, դրանց տպենք։ Սա իսկական կամերա սամոլյոտով։ Կամերա սամոլյոտը ո՞րն է, հա։ Այն որ սամոլյոտը թռնում է կամերայի վրա նայում է։ Իսկ փողը ինչ է, գիտես։ Փողը։ Ինչ հա։ Փողը ինչ է։ Փող։ Ինչ են անում դրանով։ Ինչ որ բան առնում են, չգիտեմ ինչեր են առնում։ Երեխա են առնում։ Իսկական մեծ երեխա են առնում։ Ոնց է էլի որ ես կամ։ Քեզ առել են։ Ահա։ Որտեղից։ Երևան մոլից։ Քեզ Երևան մոլից են բինել։ Իսկ Ռեբեկային։ Երևան մոլից։ Մաման, պապան աղջատեց ու եկան դանակը վեկալին ճյուղին թուղթը ճյուղին վեկալին աղջատացին, մենք ես հիմա մսերով ենք։ Ինչը ճղեցին։ Թուղթ էլի։ Հա, որ թուղթը։ Goodbye։ Բարև կամերա։ Այսօր մանկապարտեզում քո հանդեսն էր։ Հա։ Ինչ ես արել այդ հանդեսի ժամանակ։ Երգել ես։ Ես թագավոր եմ, երգել եմ։ Հա։ Մաման ինձ ծափահարել է։ Չգիտեմ։ Որ երգն ես երգել։ Կարող է որ խնդրեմ մի հատ երգես։ Աշուն, աշուն, ոսկեգույն աշուն։ Բարևով այդ։ Իսկ քո սիրած գույնը ո՞րն է։ Ոսկեգույն։ Ինչ որ լավ բան չկա, մի հատ պատմություն, որ ուզում ես պատմես վերջում։ Չէ, չէ։ Բայց դու ուզել էիր, չէ՞, գայիր մասնակցեիր։ Հա, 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 Իսկ դու բլոգեր նայում ես։ Հա։ Բլոգեր։ Ինչ որ բլոգ նայում ես։ TV-ով։ Բլոգ։ Ահա։ Բլոգ չէ։ Բլոգ չես նայում։ Spider-Man-ն ես նայում ու Խալկը։ Հա։ Որ Խալկն ու Spider-Man-ն իրար հետ կռվում են։ Էդ ես ամենաշատը սիրում։ Ես 5 տարեկան էի։ Ապրեմ որ մասնակցեցի։ Goodbye, goodbye, goodbye։